մի տասի ստեղծագործությունները երկեցիկ են դարձնում հայկական բնաշխարի բերք ու բարիքից ստացված հայկական մուրաբաները։ Վիրտուալ իրականության հավելվածով ներկայացվում է հայկական մրգաստանը։ Ի բարի ընկերության մրգաստան շարքը ներկայացնում է հայկական արտադրության մուրաբաների և ջեմերի տեսականին։ Ի բարին նշանակում է, որ ինչ որ անում ենք, ի բարարություն լինի բոլորին։ Մեր ընկերության գաղափարը ստեղծել հայկական անուշան մրգերից, խոտաբույսերից, պտուղներից լավ ապրանք, որը բարի կլինի օգտագործողին, սպառողին։ Նիկոլայը ընկերության համահիմնադիրն է, մասնագիտությամբ պատմաբան է, ցանկանում է Հայաստանը աշխարհում ճանաչելի դարձնել նաև որպես մրգերի և բարիքների աշխարհ դիրքավորելով։ Made in Armenia արտադրանքը մինչև ապակյա տարաներ կհասնի, անցնում է արտադրական բոլոր պրոցեսները։ Ընկերությունը մի քանի արտադրամասունի արմավիրում, արագածոտնում, տավուշում և սյունիքում։ Հիմա գտնվում ենք արտադրամասեն հատվածում, որտեղ ազնվամորին լվացվում, հետո հատ-հատ ընտրվում է։ Նորարար բաղադրատոմսերով մուրաբաների ու ջեմերի տեսականին շուկայում արագ դիրքավորվեց համ, որակ և ճիշտ բրենդինգ։ Ի բարիի արտադրանքները առողջ են, քիմիական մշակումների գործընթացը զրոյական։ Եփման պրոցեսը մենք բավականին կրճատել ենք, դա նշանակում է, որ իր օգտակար հատկությունները, վիտամինները ավելի շատ պահպանվել են, քան եփման պրոցեսով մենք ոնց որ հանել ենք իր մեջից։ Եփվում է հատուկ մեր ընկերության համար մշակված բաղադրատոմսով։ Ի բարի ներկայացնում է ջեմեր, մուրաբաներ, բրինձ, մեղր, նրանգինի, չրեր, թեյեր։ Այստեղ մեր մաքրման պրոցեսն ամենայն մանրամասնությամբ հատ-հատ վնասված մասերն են հանում։ Բարի գործը Նիկոլայը սկսել է 3 տարի առաջ օրգանական մեղրի արտադրությունից։ Հայկական վայրի փեթակ օրգանիկ մեղրի առաջին խմբականակը Սյունիքի Իշխանազարի փեթակներից էր։ Զարմանք էր, որ Հայաստանում առասարակ կա օրգանական մեղվապահություն։ Մեր ուսումնասիրության ընթացքում հասկացանք, որ մի հոգի չի, մի քանի հոգի են, հետո մի քանի տասնյակ են, հետո մի քանի հարյուր են, այդ մեզ շատ ոգևորեց ու ուրախացրեց, որովհետև մեր ունեցած դիզայն ու կոնցեպտը հենց օրգանականության շուրջ էր պտտվում։ Բնական և օրգանիկ մեղրի արտադրական ծավալը մեծացել է գրեթե 6 անգամ։ Պատրաստում են սերտիֆիկացված օրգանիկ արտադրանք համապատասխան միջազգային չափանիշներին։ Մեղրի հաջողությունը մեզ ոգևորեց ստեղծելու ու չկանգնելու։ Նիկոլայը իր գործընկերների ակվաբանկի և Գերմանիայի բնության պահպանության միության ՆԱՊՈ-ի աջակցությամբ և խորհրդատվությամբ կարողացավ մեղրի համար ստանալ օրգանական սնունդ արտադրողի սերտիֆիկատ։ Օրգանական մեղրի բիզնեսը երբ որ սկսում ենք, իհարկե դրա համար պետք էր նաև սերտիֆիկացման որոշակի պրոցես անցնել։ Ի շնորհիվ ԱԳԲԱ-ի և ՆԱՊՈ-ի մենք կարողացանք կայուն և երկարատև համագործակցություն ձեռք բերել, լավ գործընկերներ ենք մենք, անկախ օգնության չափից շատ կարևոր է, երբ որ դու քո գործունեությունը, երբ որ սկսում ես, կան մարդիկ, ովքեր քո հետ քայլում են այդ դժվար ճանապարով։ Ուրիշ բան է, երբ որ հիմա արդեն մենք որոշակի ստատուս ունենք, հիմա օգնեն, ուրիշ բան է, երբ որ նոր-նոր ես, ասելիքը դեռ մենակ ամբիցիայի կամ էմոցիայի մակարդակով է, ու մարդիկ հավատում են ու ձեռք են մեկնում։ Օրգանական ապրանք արտադրելու ու արտահանելու համար որակի երաշխավորը սերտիֆիկացումն է։ Կարևոր է այս գործընկերային համագործակցությունը, որ արդեն տարիներով մենք իրար հետ բավականին մեծ հաջողությամբ, փոխմբռնմամբ, որոշակի նաև ոչ ստանդարտ ֆորս մաժորային դժվարություններ իրար հետ հաղթարելով մենք առաջ ենք գնում։ Համավարակը, տնտեսական դժվարությունները, դժվար փուլերը հաղթահարելով շարունակեցին աշխատել ու ներկայացնել նոր արտադրանքներ։ Նախատեսում են ամեն տարի 3-4 նոր նախագիծ իրականացնել տեղական և դրսի շուկայի համար։ Եթե մենք ինքներս չաշխատենք, հուսահատվենք, հետ կանգնենք դժվարություններից, որևէ մեկը մեր տեղը չի գալու աշխատի, իսկ երկիրը հզոր է մենակ աշխատանքով։ Ի բարիի բարիքները արտահանվում են 10-ից ավելի երկրներ՝ Ռուսաստան, Միացյալ Նահանգներ, Բելարուսիա, Ղազախստան, Անգլիա, աշխարհ ընդ ընդլայնվում է շուտով նաև Չինաստան և Մալազիա։ Հիմա պիտակավորումը Բրիտանիա ուղարկվող
ուրեմն հերթական բերը, որտեղ մեր ապրանքները, մեր պրոդուկտը բավականին մեծ դրական արձագանքներ գտավ։ Ոգեշնչված նվիրված թիմով եւ հաջողություններով նախատեսում են մեծացնել արտադրական եւ արտահանման ծավալները, նոր հոսքագծեր ավելացնել, ստեղծել նոր աշխատատեղեր, ընդլայնել արտադրական տարածքը եւ միջազգային շուկայում ներկայացնել մրցունակ հայկական արտադրանք։ Մենք ոգեշնչվում ենք, երբ որ հայկական արտադրանքը, որի վրա գրված է արտադրված է Հայաստանում, աշխարհի լավագույն պրեմիում սեգմենտի համար նախատեսված խանութներում է վաճառվում։